մեր հանրային ելույթների ներքո մեր շատ քաղաքացիներ, համերգրացիներ, հայրենակիցներ թողնում են այսպիսի մեկնաբանություններ, մոտավորապես կամ մեզ են գրում կամ ընթացքում հարցնում են. Եթե Նիկոլ Փաշինյանի ու նրա իշխանությանը հեռացնենք, պատերազմ է սկսելու։ Իսկապես Նիկոլ Փաշինյանը եւ նրա մերձավորները կարողացել են, նրանց հաջողվել է հանրության շրջանում այս մոլորեցնող թեզը տարածել, որ իրենք անփոխարինելին են եւ ցանկացած այլ քաղաքական ուժ ընդդիմադիր դաշտից, որ եկավ իշխանության, հետեւապես սպառնալու է պատերազմը։ Սա նշանակում է առնվազն, որ իսկապես իրենք ուզում են լեգիտիմացնել իրենց հավերժությունը, այսինքն հավերժ իրենք են լինելու։ ԿՊ-ից զատ ցանկացած այլ քաղաքական ուժի, ԿՊ-ի կամ նրա գաղափարները կիսողների, ցանկացած այլ քաղաքական ուժի իշխանության գալը պատերազմի է հանգեցնելու։ Սա ոչ այլ ինչ է, քան շանտաժ։ Եվ լուրջ չպետք է վերաբերվել այս ամենին։ Եվ փորձեմ 1-2 բառով ասել, թե ինչու։ Հայաստանի հաջորդ իշխանությունը չի կարող պարզապես ասել, որ օրինակ Թուրքիայի հետ հարաբերությունների հարցում մենք ընդհանրապես կոնտակտից, երկխոսությունից հրաժարվում ենք կամ պատերազմ ենք հայտարարում Թուրքիային։ Սա անհեթեթություն է, չի կարող նման բան տեղի ունենալ։ Խոսքը ռազմավարության եւ մեթոդաբանության մեջ է, թե մենք ո՞նց ենք վերաբերվելու, ո՞նց ենք մոտենալու Թուրքիայի հետ հարաբերությունների հարցին։ Բնականաբար Հայաստանի հաջորդ իշխանությունը պետք է համաձայն լինի կոնտակտին, դիալոգին, երկխոսությանը, բայց ոչ այնպես, ինչպես այսօր է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի ռազմավարությունը մոտավորապես այսպես է, ձեռքերը բարձրացնում ենք վերև, հանձնվում ենք, ինչ ասում եք անում ենք, ինչ ուզում եք անում ենք, ինչ ուզում եք տալիս ենք։ Սա չի կարող լինել, սա չի կարող երկար շարունակվել, որովհետև այս ձևով երբ որ շարունակում է, նրանք նորանոր պահանջներ են դնելու եւ ցանկացած պահանջ չկատարելու դեպքում սպառնալու են ուժի գործադրմամբ։ Եվ ինչքան շատ, այնքան մենք հետ գնալու տեղ չենք ունենալու։ Մենք ասում ենք, որ այո, մենք համաձայն ենք կոնտակտին, Հայաստանը չի փակել սահմանը, Թուրքիան է փակել սահմանը։ Հայաստանը չի դրել նախապայման հարաբերությունների կարգավորման համար, այլ Թուրքիան է դրել նախապայման այդ հարաբերությունների կարգավորման համար։ Հետևաբար մենք ասում ենք, որ պետք է կոնտակտի գնալ, պետք է բանակցել, բայց առաջին հերթին հիմքում ունենալով այն մոտեցումը, որ Հայաստանը ձգտելու է իր համար ապահովել անվտանգության ոլորտում, պաշտպանության անվտանգության ոլորտում զսպման հնարավորություններ, դա այն դեպքն է, երբ որ մեր թշնամի Ադրբեջանը չի կարողանալու հարցակվել մեր վրա, որովհետև իմանալու է, որ մենք նրան կտանք անընդունելի կործանիչ հարված, դա է զսպման կարողությանը, այսինքն այո գնալ երկխոսության, գնալ կոնտակտի, բայց զուգահեռաբար քո անվտանգությունը բերել զսպման կարողության, մեկ, և երկրորդ, բանակցել արժանապատիվ դիրքերից, օգտագործել դիվանագիտական և միջազգային իրավունքի տված կռվանները, արգումենտները, այդպիսիք կան մեր դիվանագետների հետ զրույցների ընթացքում, նրանք բազմաթիվ այդպիսի կռվանների օրինակներ են բերում։ Պարզապես այսօր հայ-թուրքական հարաբերությունների, այսպես ասենք, ճակատագիրը, կոնտակտի պատասխանատվությունը տրված է օրինակ Ռուբեն Ռուբինյանին, ով բնականաբար չի տիրապետում այդ ամենին, դիվանագիտական այդ գործիքներին, նա չի տիրապետում։ Եվ երկրորդ, սահմանադրորեն իզորու չէ, ի վիճակի չէ, նա օրենսդիր մարմնի ներկայացիչ լինելով, օրենսդիրի ներկայացիչ լինելով հաշվետու է գործադիրին, Նիկոլ Փաշինյանին։ Սա սահմանադրության տեսանկյունից նաև ճիշտ չէ։ Եվ մենք չենք ասելու, որ գիտեք, հանուն
լավ հարաբերությունների մենք ոչ միայն մեր անցյալից ենք հրաժարվելու, այլ մեր անվտանգությունից ենք հրաժարվելու, որովհետև մենք աշխարհին եւ բոլոր բոլորին պարզ պետք է ասենք, ցեղասպանության ճանաչումից հրաժարումը Հայաստանի կողմից հրաժարում է իր անվտանգությունից, երբ որ Թուրքիան ընդունում է իր կատարածը, դրանով է տալիս երաշխիք, որ այլևս չի կատարելու։